Վիրուսային էնցեֆալիտ հեմորագիկ կոմպոնենտով ախտորոշմամբ 1 տարեկան երեխան, ով 2 օրձայրի հեղձանր վիճակում գտնվում էր արևիկ բուժմիավորման նորացնային և վերակենդանացման բաժամունքում, այսօր ռուս խաղաղապահների ուղղաթիռով տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության մասնագիտացված բժշկական կենտրոն համապատասխան բժշկական օգնություն ստանալու համար։ Ռուս խաղաղապահներն ուղղաթիռով Հայաստանի Հանրապետությունից նաև հրատապ անհրաժեշտության դեղորայք են վերել Արցախ և Արցախի բնակչության և իրենց կարիքների համար։ Հունիսի 15-ից արդեն 10-րդ օրն է, ինչ Ադրբեջանի կողմից ամբողջապես արգելափակված է Լաչինի միջածքով Կարմիր խաչի միջազգային կոմիտեի և խաղաղապահների կողմից Արցախցի բուժարուների երկկողմանի տեղաշարժը, ինչպես նաև դեղորայքի և բժշկական պարագաների մատակարարումն Արցախ։ Այս պահի դրությամբ արևիկ բուժմիավորումում 6 երեխա գտնվում է վերակենդանացման և նորացային բաժանմունքում։ Հանրապետական բժշկական կենտրոնում 7 հիվանդ գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որից 3-ը ծայրահեղ ծանր վիճակում։